Վաղ առավոտյան Իրանը հրթիռային հարձակումների նորալիք է սկսել Իսրայելի ուղղությամբ, ամբողջ երկրում հնչել են օդային տագնապի ազդանշաններ։ Իսրայելի կենտրոնական հատվածներում իրանական 4 բալիստիկ հրթիռների հարվածներից զոհվել է 3 մարդ, 74 մարդ հոսպիտալացվել է։ Հզոր պայթյուններ են լսվել Թել Ավիվում, հավանաբար Իսրայելի պաշտպանական համակարգերի կողմից իրանական հրթիռների որոնման հետևանքով։ Մեհր գործակալությունը հաղորդում է, որ իրանական հրթիռները հարվածներ են հասցրել Հայֆայի էլեկտրակայանին։ Իսրայելական հաղորդումների համաձայն երկրի կենտրոնական շրջաններում էլեկտրական հոսանքի լայնածավալ անջատումներ են տեղի ունեցել։ Իսրայելական կողմի հարվածների հետևանքով սպանվել են Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հետախուզական կազմակերպության ղեկավար Մոհամմադ Քազեմին եւ նրա 2 գործընկերները՝ Հասան Մոհակեքը եւ Մոհսեն Բաքերին։ ԻՌՆԱ-ի փոխանցմամբ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտարարել է, որ ավիատիեզերական ուժերը հարվածներ են հասցրել Իսրայելում գտնվող հետախուզական կենտրոններին։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է Թեհրանում գտնվող Քուդս ուժերի հրամանատարական կենտրոններին հարվածելու մասին։ Քուդս ուժերը Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի էլիտար ստորաբաժանումն են, որոնք հետախուզական եւ ռազմական գործողություններ են իրականացնում արտասահմանյան երկրներում։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է, որ կենտրոնները Քուդս ուժերի կողմից օգտագործվել են Իսրայելի դեմ ահաբեկչական հարձակումներ պլանավորելու համար մերձավոր արևելքում իրանական ռեժիմի լիազորված անձանց միջոցով։ Իրանական ատոմային Ֆորդո օբյեկտի տարածքում 2.5 մագնիտուդով ստորգետնյա ցնցումներ են արձանագրվել, հաղորդում է Իրանի սեյսմոլոգիական կենտրոնը։ Ցնցումներն արձանագրվել են հունիսի 15-ի երեկոյան Ֆորդոյի գործարանը ստորգետնյա միջուկային օբյեկտ է, որը տեղակայված է Իրանի կենտրոնական հատվածի Ղոմ քաղաքից ոչ հեռու լեռնային թունելներում։ Ավելի վաղ Իրանում հայտարարել են միջուկային օբյեկտների շրջանում Իսրայելի հրթիռակոծման հետևանքով պայթյունների մասին։ 19 տվյալներով օբյեկտը չի վնասվել։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է, որ ավարտել է Իրանի տարածքին ավիաարվածների լայնածավալ ալիքը, որի նպատակն է եղել զենքի արտադրության հզորությունների ոչնչացումը։ Իսրայելի պաշտպանության բանակը նշել է, որ հարվածները թիրախավորել են Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսին, պահապանների կորպուսի Ղոդս ուժերին եւ Իրանի զինված ուժերի պատկանող ենթակառուցվածքներին։ Թիրախային հարվածներ են հասցվել Իրանի տարածքում զենքի արտադրության բազմաթիվ օբյեկտների։ Իրանի առողջապահության նախարարությունը հայտնել է, որ հունիսի 13-ից մեկնարկած իսրայելական հարձակումների ընթացքում երկրում զոհվել է 224 մարդ, բացի այդ վիրավորվել է 1227 մարդ։ Ըստ Իրանի առողջապահական գերատեսչության զոհերի եւ վիրավորների 90%-ը քաղաքացիական անձինք են։ Առողջապահության նախարարությունը նշել է, որ բնակչության շրջանում զոհերի եւ վիրավորների թիվը հակասում է իսրայելական այն պնդումներին, թե իրականացվել են ճշգրիտ հարվածներ։ Իրանի գործողություններն Իսրայելի դեմ կշարունակվեն մինչև թշնամու լիակատար ոչնչացումը, այս մասին ասվում է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հայտարարության մեջ։ Հանցավոր ռեժիմի կողմնակիցները պետք է իմանան, որ արդյունավետ, նպատակային եւ մահացու գործողությունները ռեժիմի նշանակալի եւ զգայուն թիրախների դեմ կշարունակվեն մինչև դրա լիակատար ոչնչացումը, ասվում է հայտարարության մեջ։ Իրանն առավոտյան մահապատժի է ենթարկել Էսմայիլ Ֆեքրիին, որը մեղավոր է ճանաչվել Իսրայելի Մոսադ հետախուզական գործակալության հետ գործակցության եւ գումարի դիմաց գաղտնի տեղեկատվություն փոխանցելու փորձի մեջ։ Ֆեքրին ձերբակալվել էր 2023 թվականի դեկտեմբերին իրանական անվտանգության ծառայությունների իրականացրած գործողությունից հետո։ Ձերբակալման պահին ըստ հրապարակման Ֆեքրին ակտիվորեն հաղորդակցվում էր Մոսադի աշխատակիցների հետ։ Նրա մոտ հայտնաբերված սարքերը ցույց են տվել, որ նա ցուցումներ է ստացել Մոսադից տեղեկատվություն հավաքել եւ այն փոխանցել իսրայելական հետախուզությանը։